Դատարանը պետական հեռարշրջման գլխավոր հենասյուն։ YouTube կայքեջում Նիկոլին գնդակահարողին պետք է տալ ազգային հերոսի կոչում կամ 1 միլիոն դոլար պարգևավճար։ Ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանի կողմից առերևույթ բռնության կոչեր հնչեցնելու դեպքի արդիվ քննչական կոմիտեն քրեական գործ էր հարուցել։ Միջնորդությունը ներկայացվել դատարան, նրա նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորում ընտրելու վերաբերյալ, որը մերժվել է։ Չի, երևի նկատել եք, որ վերջին օրերին դատարանը առանց բացառության մերժում է քնչական մարմինների բոլոր այն միջնորդությունները, եթե դրանցով նախատեսվում է անդիմության ներկայացուցիչի կալանավորումը, ու կապչունի միջնորդությունը հիմնավորված է թե ոչ, կապչունի թե ինչ մեղադրանք է առաջադրվել։ Պարզապես արձանագրենք, որ դատական իշխանությունը այս պահին արդեն անթաքույց սպասարկում է անդիմության շահերը։ Վստահեցնում ենք, որ եթե հիմա անդիմության որևէ ներկայացուցիչ իշխանության ներկայացուցիչի սպանի, միևնույն է, նրան կալանավորելու ցանկացած միջնորդություն դատարանը մերժելու է։ Թվում է, թե Գառնիկ Իսագուլյանի գործի դեպքում ամեն ինչ ակնհայտ է։ Մարդը երկրի ղեկավարին սպանելու հրապարակավ կոչ է անում, բայց մեկ է, ազատ են արձակում։ ԱԺ նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ դաժան հաշվի առ տեսնելու դեպքը հիմնավորվել էր նաև տեսանյութերով, ձայնագրություններով, հայտնի էին, թե ովքեր էին կազմակերպել, ոնց են արել, ոչ մեկին չկալանավորեցին, այնպես որ դատական համակարգը այս պահին պետական հեղաշրջման գլխավոր գրավականն է դարձել, իսկ դրա համար մեղավոր են առաջին հերթին իշխանությունները։ 2.5 տարի կոկորդ էինք պատրում, որ օր առաջ պետք է դատական համակարգը բարեփոխվի, մաքրվի հանցագործ դատավորներին, որոնք տարիներ շարունակ դակել են նախկին իշխանությունների բոլոր հրահանգները ու պատվերները, ոչ մի բան չարեցին, արդյունքն էլ սա պետք է լիներ։ Հիմա Հայաստանում սպանության կոչ անելը կամ մահափորձ իրականացնելը քրեորեն պատժելի չի համարվում։ Միշիկը վիրավորում է աներոջը և քոչարանին։ Միքայել Մինասյանը Facebook-ի իր էջում գրել է, իսկ իրականությունը տեղափոխվել է դժոխքային մի եռանկյունու մեջ, որի մի անկյունում դավաճան, վիժվածք ու ստոր մարդասպաններն են Նիկոլի գլխավորությամբ։ Նրանք իրենց աթոռներին սոսնձված հանձնում են գյուղեր, տներ, քաղաքներ և դա անում են քայլելով գերեզմանների ու արյան վրայով։ Եռանկյան մյուս անկյունում հիմարացված, չարացած և սեփական սխալները չընդունող ժողովուրդն է, որը ուղղակի չի ցանկանում ընդունել իր միակ սխալը, մտածում է, որ ամենավատը արդեն անցյալում է, իսկ հիմա եթե Նիկոլը գնա, գեներալ Մանվելը կվերադառնա մոռանալով, որ Մանվելը ոչ մի տեղ էլ չէր գնացել, ավելին, արդեն մահացել է, իսկ Երանկյան երրորդ անկյունում քաղաքական և ինտելեկտուալ էլիտան է, որը չկարողացավ դուրս գալ Նիկոլի թելադրած կործանարար պրոլետարական հեղափոխության ճիրաններից։ Չի, թեսա Միշիկի առաջին պնդման հետ մենք խնդիր չունենք, ճիշտ կլինի նրան հակադարձեն իշխող ուժի 88-ը պատգամավորներից գոնե մի քանիսը, բայց ահա երկրորդին ու երրորդին արժե անդրադառնալ։ 2000-ից մինչև առավելագույնը 5000 մարդ եք հավաքում, հետաքրքիր է, ինչ խելքով եք մնացած մի քանի միլիոն անվանում հիմարացած, չարացած ու սեփական սխալները չընդունող, ձեզ ինտելեկտուալ ու չգիտես ինչ անվանող մտքի տիտաններ, չեք հասկանում, որ այսպես մի ամբողջ ժողովրդի վիրավորելով երբեք էլ 100 հազարավոր ցուցարարներ չեք ունենալու։ Այդ երբ ընդունեցիք ձեր սխալները, որ հիմա էլ ժողովրդին եք զղջալու կոչ անում, այսինքն ժողովուրդը մեղավոր է, որ կեղծված ընտրություններից հետո գնաց ընտրեց մի ուժի, որը իրեն ազատ կամ արտահայտման իրավունք էր ընձեռել, իսկ դուք մեղավոր չեք, որ 20 տարի թարանեցիք, ունեզրկեցիք և դատարկեցիք Հայաստանը։ Դուք չէիք պարոն Միշիկ, որ մի քանի ամիս առաջ ասում էիք, պետք չէ մեղավորներ փնտրել, սև ու սպիտակի բաժանել, պետք է մեծ գիծ քաշել և ամեն ինչ մի մատ խորքից սկսել։ Հետ գրություն, ցույցերին չեն մասնակցում Քոչարյանը և Սարգսյանը, ըստ Փեսայի տրամաբանության կարելի էր հետաքրքիր հետևության գալ, նրանք նույնպես հիմարացած, չարացած ու սեփական սխալները չընդունող են։ ՀԴ ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանը հայտարարել է, եթե չի կարողանում հեռանալ, ուրեմն պետք է հեռացնել Փաշինյանին։ Չի, Իշխան Սաղաթելյանը հայտարարում է ջոկատներ ստեղծելու մասին, Բագրատ Եսայանը հայտարարում է, որ եթե Նիկոլը չգնա, այն բանից են անելու, Հրանտ Մարգարյանն էլ հայտարարում է, թե որպես վերջին վարիանտ
Նիկոլին պետք է հերացնել։ Հաստատ 2020 թիվն է հիմա։ Այնպիսի տպավորություն է, թե հետ են գնացել 1990-ականներ, երբ նույն այս դաշնակները ջոկատներ ստեղծելով այն ժամանակվա իշխանությունների դեմ զինված գործողություններ էին պլանավորում։ Մեկը մեկին նույն խոսքերը ու գործերաոչն է։ Բայց այն ժամանակ դաշնակների այդ ռոմանտիկ գործողությունները կախվեցին, ՀԴ-ն փակվեց, երկիրը մի 4 տարի հանդարտեցվեց։ Իմիջելոս դաշնակների զինված ջոկատների ու ահաբեկիչների ծրագրերը խափանողների թվում հատուկ ծառայությունների ղեկավարներ Դավիթ Շահնազարյանն է ու Սերժ Սարգսյանն էին, որոնք այսօր նույն դաշնակների հետ մի հարթակում են կանգնած։ Էս գյադեքի հույսին ենք մնացել։ Ռուսաստանցի քաղաքագետ Անդրանիկ Միհրանյանը Հայլիին տված հարցազրույցում ասել է. Եթե այսօր վճռականորեն դեմ չկանգնենք, եթե վճռականորեն դուրս չգանք ու չասենք վերջ, իդի նախ, ուրեմն ապագա չկա։ Մենք ի վերջո վճռականորեն պետք է գնանք ուժային ձևով, և եթե պիտի լինի, անգամ սատկացնելով այսօր պաշտոններ զբաղեցնող մի քանի ոչիլների։ Չի, Անդրանիկ Միհրանյանի մտքերի և բառապաշարի վերաբերյալ պատրանքներ չենք էլ ունեցել, $50 քաղաքագետների շարքից է, բայց մենք ցանկանում ենք հարց տալ Վազգեն Մանուկյանին. Սա է ձեր աջակցությունը, այս աղբն է ձեր հայրենապրկիչ առաքելության կորիզը, էս գյադեքից են կողմ մարդ չգտաք, դե որ ձեր աջակիցը Անդրանիկ Միհրանյանը լինի, բայց այլ ինչու եք բողոքում, թե ժողովուրդը չի գալիս հրապարակ։ Ժողովուրդը վաղուց տվել է Անդրանիկ Միհրանյանների գնահատականը և նրանց ուղարկել 3 տարանոց հայտնի վայրեր։ Ռուսաստանցի այս մանեթանոց գործիչը, ում էլ աջակցի, մարդիկ նրան են ուղարկելու նույն տեղը։ Հետ գրություն, ոչ քնչական մարմիններին, ոչ մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին կոչ չեն անում իրավական գնահատականներ տալ Անդրանիկ Միհրանյանի մտքերին։ Մեկ է, արդյունք չի տալու, միտքն էլ ծպտուն չի հանելու։Հայաստանի համար մղձավանջային տարին սկսվեց Իրանին հարվածով, իսկ ինչով կավարտվի այն։ Իրանը ուժեղացրել է իր միջուկային օբյեկտների հակաօդային պաշտպանությունը, հայտնում է ռուսական Ինտերֆաքս գործակալությունը, նշելով, որ Թեհրանը այդպիսով փորձում է պաշտպանվել ԱՄՆ հնարավոր հրթիռային հարվածներից։ ԱՄՆ նախագահի ընտրության պաշտոնական արդյունքից հետո, երբ հայտնի դարձավ, որ նախագահ Թրամփը չի շարունակի պաշտոնավարումը Սպիտակ տանը, սկսեցին տարածվել տեղեկություններ, որ հեռանալուց առաջ Թրամփի վարչակազմը կփորձի Իրանի հանդեպ կիրառել կոշտ քայլեր, որոնք Բայդենի վարչակազմի համար կբարձրացնեն Իրանի հետ գործակցության և երկխոսության քաղաքականությունը։ Բանն այն է, որ Բայդենը այդ քաղաքականությունը իրականացնող Օբամայի վարչակազմում էր, որը հեռանալուց առաջ հասցրեց կնքել Իրանի հետ հայտնի գործարքը։ Թրամփը, դառնալով նախագահ, դուրս եկավ դրանից և սկսեց Թեհրանի հանդեպ վարել կոշտ քաղաքականություն։ Այդ քաղաքականության գագաթնակետը 2020 թվականի հունվարի 3-ին էր, երբ տեղի ունեցավ աննախադեպ բան. Մի պետության նախագահի հրահանգով սպանվեց մեկ այլ պետության բարձրաստիճան պաշտոնյա զինվորական։ Խոսքը Իրանի իսլամական հեղափոխության պահպանների կորպուսի հատուկ ստորաբաժանումների հրամանատար գեներալ Ղասեմ Սոլեյմանիի սպանության մասին է։ Դրանով փաստորեն սկսվեց աշխարհաքաղաքական և ռազմաքաղաքական իմաստով նաև Հայաստանի ու Արցախի համար մղձավանջային դարձած 2020 թվականը։ Այժմ խոսվում է այն մասին, որ 2020-ը կարող է ավարտվել Իրանին հասցված նոր հարվածով, հատկապես որ տարվա ընթացքում նաև վարվել է Իրանի շուրջ օղակը սեղմելու քաղաքականություն։ Գործնականում այդ տրամաբանությունն էր առկա նաև Արցախի դեմ պատերազմի շերտերում։ Խիստ հատկանշական է, որ այդ պատերազմի դադարից կարճ ժամանակ անց եղավ Թեհրանին ուղված հարված միջուկային ծրագրի ղեկավար հայտնի ֆիզիկոս Ֆահրազադեի սպանությամբ։ Ընդ որում, ըստ տեղեկությունների, նրան սպանել են անօթաչուի հերակառավարմամբ, որը իրականացվել է Ադրբեջանի։ Նկատենք նաև, որ Արցախի դեմ պատերազմի ընթացքում մի անգամ ադրբեջանական անօթաչուները իսրայելական կամ թուրքական արտադրության հատել էին Իրանի օթային սահմանը։ Դա տարվա ընթացքում կամ ավելի շուտ Թրամփյան քաղաքականության ընթացքում Իրանին հասցված վերջին հարվածն էր, թե նախավերջին։ Սա իհարկե շատ բարդ է ասել, սակայն որ սպասումը ձևավորված է ընդհուպ պաշտոնական Թեհրանի մակարդակում և դրա մասին խոսակցությունները զուտ փորձագիտական գնահատականներ չեն, անկասկած է,
Միաժամանակ անկասկած է, որ այդ իրադրությունը իր ուղիղ ազդեցությունը ու ռիսկերը ունի նաև մեզ համար, ինչին Հայաստանը պետք է լինի պատրաստ հնարավոր և անգամ անհնար տարբերակների դիտարկումով։ Հունվարի 20-ին ԱՄՆ նախագահի պաշտոնը կստանձնի Ջո Բայդենի վարչակազմը։ Իհարկե անկասկած է, որ Իրանը մի շարք պատճառներով շարունակելու է դիտվել ԱՄՆ ռազմավարական սպառնալիք, սակայն կա հույս կամ ակնկալիք, որ կփոխվի այդ սպառնալիքի չեզոքացմանը ուղված քաղաքականությունը, վերադարձնելով այն նախաթրամփյան տրամաբանությունը, ինչը կարևոր կլինի նաև Կովկասի համար, թեև այժմ արդեն Արցախի պատերազմի հետևանքով գործ ունենք ցավալիորեն այլ Կովկասի հետ։